Շնորհակալություն իհարկե օրակարգի հետ կարծես թե առնչություն չունի խնդիրը, բայց քանի որ կարծում եմ սա վերջի քարորյան է, հարգելի գործընկերներ, Գյումրու Անտառավան թաղամ 3-րդ թաղամասի 26 շենքը գտնվում է ուղակի 4-րդ աստիճանի, երևի դա 400-րդ աստիճանի վթարային է։ Մարդիկ էվակուացնում են երեխաներին, նոր տարուն գալու եւ կառավարության դիմաց վրաններ են խմբելու։ Նույն վիճակում Սևերսկի թաղամասն է։ Ես ա հնչեցնում եմ որպես ահազանգ, որովհետև վերջի ձյունաբուքի ժամանակ ամբողջ ձյունը լցված է տները, նույն վիճակում Սևերսկի թաղամասն է։ Եվ եթե շատ օպերատիվ այս շենքի հարցը չլուծվի, մենք կարող ենք իսկապես լուրջ վտանգի առջև կանգնել, կարող է տունը փլուզվել մարդկանց վրա։ Ես սա բարձրաձայնում եմ, որ կառավարությունը ականջալուր լինի, գրավոր մենք արդեն դիմել ենք, կրկնում եմ, Անտառավան 3-րդ թաղամաս 20